Գնում ենք տուր Սևան և Դիլիջան։ Երբ որ բոլոր ընկերներով ամբարտաճանա չեք լինում, այդ շատ թույն է, որտեղ օրինակ հիմա պայմանավորվել ենք անց 20, անց 40-ը հլը ոչ մեկը չեն հասել տեղ։ Սուրպրայզ! Ես ձերը չեմ խոսալու, ասենք ինձ ասում եք օպերա։ Ահ, հեքցում ես հեռախոսս։ Միարա, անջատի միա պաչեմ։ Անջատի, անջատի, նո, ոյ աստված, այդ հորանջում էիր արվում, դիմակի տակից է լերեմ, գործիս տուն եկող պապի ես նման։ Սիվոնյը մի ուժեմ դիլիջան, հայքույ հուլյան։ Դոն կարևր պահո, դու ձերը վարեք, թատիկով։ Ծամ։ Անահիտ։ Լեո։ Ավելի վատ։ Կինեսը։ Դամ եք ասպատա։ Ասում ենք երաշտություն միասնենք, սպասվեց այնպես, որ կարակ լսենք ենք անի ձայն։ Շատ ավա։ Լսում այն։ Ուսան հայքոս, ստեմ սեղքին։ Արիմ սոխակ։ Երակ ենց սիտը բարեց, ինչու սիրտը ծարմեյա, ինչու սիրտը Եկեղեցին գնում։ Ինչ ես նկարել, պարտանում ես, մի անգամ տեղ են գնում, ես լիոն 20,000 դրամ գտնում։ Ես իրանց հետ էլ տեղ չեմ գնալու, այդ մարդիկ ասում են ասվակաս կլինեք ընդեղ, արդեն տասապակաս, մենք լկե ժամիս նոր հասնենք, ատում են, որ ուրիշներին ընտազում են, որ անպարտաճանա չեմ։ Մեկ էդ փոքր սեղանի վրա ոբա հաց ուտելու, կտենակ եսա, ուրիշ տեղ ենք նստելու։ Հլը պահի տենանք, այդ ուշ Բրի փոշին։ Հատկնիստես ստեր։ Բոյի։ Իրա համար, որ ասիցի, որ ես չաղ։ Հիմա որ մարդը չաղ է, ասում չաղ։ Չմ հասկամ, չաղ լինելու մեջ իչվոր գատ բան։ Իտ ասում է մարդը կյանքում չաղ չի որոց։ Ուշակեք մեր դեմքով աղջիկները ինչ կարող էին ուտել։ Մեգա։ Իդեպ ասեմ ֆրիով սոխով բուկանաչիում։ Սոխով չի ուտել։ Մի հատ այս սալից պատվիրենք ինձ։ Չէ, իքիբիր։ Թոք ուտեի։ Այս սրանից եմ հենց պատվիրենք։ Ստի ժորի տարած թոք եմ ուտել։ Կնստեին։ Ես եք խնդրում եմ, մի հատ կոմենտ եմ գրեք, ամոթա, որ մենք քյաբաբ ենք ուտում։ Ամոթա։ Արդեն տարօրինակ են մեզ նայում այս մարդիկ։ Ձեն տղուն նկար ինչ հովես ա կեչու պճասացնում։ Սսմ են հովանց։ Լսվում ա։ Սարպրա։ Այխ էդ միսը համով չտոտեց։ Սպար մեջը ջրոտ համագալ։ Այդ ասում եմ մսիցա։ Չուր չի ինչու համագալի։ Ասում եմ մսիցա։ Ես կաշեք կամպոտը կամերայի դեպին։ Ասի ենքան խոսած տախուրժանց պատ։ Դորդը կտեսել 25 կիլո աղջիկը տորտուտի։ Okay, yes. Okay, yeah. Պավարոտների մոտ կասեք կանգնի։ Ես ուզում եմ այն աստիճանից հասկանալ այդ ոչ մի բան առաջ չկա։ Սա օրիգինալ գործեր է, էլի։ Հա։ Դե իքն կարես։ Anyway, դիմակի անցածերոց գործեր վերջերը ծակում եք դից։ Հա, մաստոմ։ Եթե ուզում եք նման դիմակներ, կարող եք Instagram-ը գրել, կարեք եմ այսօր ժամով։ Շատ հմայի չեք այգուց։ Կելենք պարզլիչ։ Հեղեք դու կեսի չեք կալուք շեք։ Ձյուրան կաց ապրանքների համար կազմակերպություն պատասխան չի գրում, կամպանյան ենիս նավ չոն կրարուսին գրդում։
Երեխեք, ջուրեն կած ապրանքների համար կազմակերպությունը պատասխանություն չի կրվում։ Հենց որ արմամ ինչ ես ցտվել, հա։ 5 րոպե չէ կար։ Ես ժամա, ես ժամա։ Սկսում գնի կամ բայց։ Սխմամ, սխմամ փոսանգնում եմ։ Չէ, չէ, երկի 2007 հիմա։ Իսկ չես արա։ Մագաս դրամատուրգիայից բարձրացել։ Այն աշջան դու եմ ընտինավ, հեսա հեսա եկա։ Այ գույն։ Ստենաս ես դիզայնի հեղինակով, հա։ Ես։ Ահա դու ինա ինչ եմ անում։ Հա, մեզ սկանդալ ա պետք։ Դու խով ենի։ Ընգի։ Որոնք ես զիպլայնից փողը կտա։ Ռուս որեն ծանգն ես ծովը, վլոգը շատ վյու կունենա, այդ հետ։ Ծովը, ընգի օվկիանոսը, խաղաղնա։ Եղեք ես ամեն ինչին ծով եմ ասում, Սևանին եմ ծով ասում։ Նայք, Սևանը հասկացան, բայց Արման երիկած դե քաշի։ Արման։ Երիկած դե կանգնեք, լե հետ պիտի գաք։ Գիրիզը գեվորի ջուր շփելու դեմքի։ Երեք համ պակա։ Կարելի գա։ Երեք քարավանա։ Մեն առաջին քաձի բառնալ։ Չէ, չէ, դուքին։ Հասնենք սասոնը մտնենք վանոմուս Ալասկա։ Всё, всё, նստեք երեք։ 05-ով այնես։ Հա, ասեցի ո՞ր։ Դե խելոք նստեք, խելոք։ Ուզողները կամերայի դեմին նստած չեն։ Ես ինչ անկապաս։ Դեն 3, ես իմ կասում եմ։ Սուսեք, հա ես եմ։ Every night in my dream I see Arman Ushadi Ekelen koydu Arman Ապա ես ոչ չեմ գծվում։ Արմի չի էլի ստեղ։ Քիքա ծծծվում։ Ես մոխեք ծծծվում նախ շուրջալյան։ Սան նավչի։ Մեկը մը։ Կոկորնե։ Ոս կոկորդի դինչի քրոսը։ Ինչի քո պատճառով ենք սկում։ Առաջ Հայաստան շեշ։ Ահա քերոսը ջրակայուննա, չեմ։ Zobel zobel akhna kana zobel. Ey, kush poteri bra. Ey, gez. Hele boyun. Arman ege kaknak. Arman istas kor. Rozla. Ey, çortetsi. Çortetsi. Uremen navı pıçatsap hima mez ekelen kaşın. Navı. Gez. Gez. Yes gavun kuri zevem patkerasum. Մամջա, ես գուբա կտում։ Շուկի մեջ քեզ շատ լավ բացվեց։ Այդ այսինքն դնես վլոգեր մեջ։ Բանկի տարածքում չծխել, չծխես ինձ մի քիչ դիմաց։ Չեմ կարա։ Ասել են գոշ։ Սինչ թույնո։ Չեմ հասկանում, այդտեղ չի գեղի։ Սիրտ չտես կարող։ Մորջո, սինչ թույնո։ Ինձ մի հատ ռեակցիաները ցանկացած տակ մտնեն։ Պլաստիկա լեվել հարում են անցնում։ Եթե մամա անգլերեն Kendall-ը թարգմանում, ուրեմն Kardashian-ի քուրը Kendall Jenner-ը հայերեն թարգմանում Mom Jenner։ Kendall Jenner-ը Kardashian։ Լե, մոդայ վերջին ճվոցն է։ Լավ նեն։ Շատ լավ նեն։ Շարվեք, հա։ Շարվեք։ Միրոպը Ուշադիր։